Շարահարապարակեն մտնում ամենամեծ սարսափն ու աղմուկը տարածած 9Կ720Է տեսակի օպերատիվ մարտավարական հրթիռային համալիրները, Իսկանդերները։ Նրանք նույնպես զորավարժության ակտիվ մասնակիցներ են ու շարժվում են իրենց դիրքավորման վայրեր։ Լույսը բացվելուն պես Իսկանդերները տեղ են հասնում, զբաղեցնում են բացազատման վայրերը ամենակարևոր ակնթարթը որսալու համար։ Երջաշգերից զին տեխնիկայի ներգրավման մարտավարական զորավարժության անձնակազմն ու տեխնիկան արդեն անհրաժեշտ վայրում է, պատրաստվում է քողարկվել, այնուհետև սպասել հրահանգի, որից հետո գործի կդնեն մարտական հսկաներին ու կբարձրացնեն հրթիռները։ Եվ այսպես բարձրանում են օպերատիվ մարտավարական համալիրի գերճշգրիտ հրթիռները։ Ուսումնական այս վարժանքներում բոլոր մեքենաները չեն, որ հրթիռներ են կրում։ Մեկը բավարար է խնդիրն իրականացնելու համար։ Մյուսները պատրաստ են ցանկացած պահի վերազինվել ու արձակել հրթիռը։ Այս րոպեներին հրամանատարական կետն է ակտիվ հաշվարկներ են անում, զեկուցում, ճշգրտում ու հետո միայն հրթիռն արձակելու հրաման տալիս։ Առաջինը։ Ես եմ։ 234 կիլոմետր, 274 մետր։ Վադր, գայլ, հովաս, արձագում։ Անձնակազմի հետ պարբերաբար անցկացվում են մարզումներ, գործնական մարզումներ, իրենց ունակությունները և հմտությունները բարձրացնելու և կատարելագործելու ուղղությամբ։ Տվյալ պահին անցկացվում է դիվիզիոնի մարտավարական զորավարժություն։ Մարտական հսկաները զորավարժության ավարտին ամփոփում են նախնական արդյունքները։ Հիմնական գնահատականը կհնչեցնի զինուժի ղեկավար կազմը։ Օրեր անց